Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ հայկական խորհրդի ասոցիացված փորձագետ Էդգար Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Պարոն Վարդանյան, եկեք տարին ամփոփելու տրամաբանության մեջ հասկանանք, թե մի ամբողջ տարվա մեջ ինչ շրջադարձային իրադարձություններ տեղի ունեցան, նաեւ ինչ նարատիվների փոփոխություններ։ Գիտենք, որ տարվա սկզբում ստորագրվեց ամենակարևոր փաստաթղթերից մեկը հայ-ամերիկյան ռազմավարական համագործակցության փաստաթուղթը։ Հետո Հայաստանի համար սկսվեցին շրջադարձային, այսպես ասած, փաստաթղթերի ստորագրումը, դրանցից էր օգոստոսի 8-ը եւ այսպես շարունակ։ Տարվա սկզբին քննարկվում էր հատկապես ընդդիմության կողմից այն մասին, որ Թրամփի վարչակազմը հետաքրքրված չէ մեր տարածաշրջանով, խաղաղություն չի լինելու, անգամ մարտ ամսին, եթե չեմ սխալվում, խոսվում էր պատերազմի հավանականության մասին, բայց օգոստոսին մենք ունեցանք լրիվ այլ պատկեր։ Հիմա արդեն քննարկում ենք ղազախական ցորենի կարգը, Ադրբեջանի տարածքով Հայաստան հասած ռուսական ու ղազախական ցորենը եւ վերջում արդեն ադրբեջանական նավթամթերքը։ Ընդհանուր առմամբ ինչի մասին են այս խոսակցությունները եւ մենք կարող ենք արձանագրել, որ մեկ տարվա ընթացքում Հայաստանը այսպես շատ մեծ քայլերով շրջադարձեր է ունեցել եւ այսպես չենք հասցնում անգամ մեկ իրավիճակին հարմարվել, մեկ նոր իրավիճակ է ստեղծվում։ Շնորհակալություն հրավերի համար, իսկապես կարծում եմ, որ շրջադարձային էր այս տարին եւ անսպասելիորեն նաև կարելի ասել շատերի համար կամ երևի թե իրականում բոլորի համար, որովհետև այն ինչ որ տեղի ունեցավ, այնպես չէ, որ կարելի էր կանխատեսել, ասենք չգիտեմ, դրա մի 20, 30, 40%-ը, հա, ինչ որ եղավ, բայց ամբողջությամբ այնպես ինչպես որ եղավ, նման կանխատեսումը ես չեմ պատկերացնում ինչպես կարելի էր դա անել, բայց փաստորեն այո, տեղի ունեցավ դա եւ դա բնականաբար շատ դրական շրջադարձ էր, այսպես ասենք Հայաստանի համար։ Նախ սկսեմ նրանից, որ տարվա սկզբին այնպես չէր, որ օրինակ եթե մենք դիտարկեինք ադրբեջանական դիսկուրսները, այնպես չէ, որ օպտիմիզմով կտարվեինք։ Եվ հակառակը որոշակի այսպես մտահոգություններ առաջացնող դիսկուրսեր առաջ քաշվում, մասնավորապես Ալիևը հարցազրույց տվեց հունվարին եւ այնտեղ այսպես այնպիսի շեշտադրումներ էին, որոնք բավականին խնդրահարույց էին եւ կարելի ասել որոշակի այսպես ագրեսիվ տոնայնություն ունեին։ Թեև անկեղծ ասած ես օրինակ երբևէ նույնիսկ հենց այդ դրանից հետո չեմ համարել, որ մեծ է հավանականությունը, որ կլինեն ռազմական ուրեմն բախումներ, պատերազմ կսկսվի եւ այլն, բայց այնուամենայնիվ չէր բացառվում իսկապես որոշակի էսկալացիաներ, հաշվի առնելով հենց թեկուզ եւ պաշտոնական Բաքվի ռետորաբանության տոնայնությունը։ Բայց այն հանգամանքը, որ արդեն իսկ ինչպես նշեցիք տարվա սկզբին դեռևս Բայդենի վարչակարգի օրոք մենք կնքեցինք հայ-ամերիկյան այդ համագործակցության ռազմավարական համագործակցության այդ հուշագիրը եւ մեկ ինչպես ասում են մակարդակ ավելի բարձր, հա, հարաբերություններ մենք հաստատեցինք Միացյալ Նահանգների հետ, այդ ամեն ինչը շարունակականություն ունեցավ, այսա շատ կարևոր էր։ Այսինքն, երբ որ Թրամփը եկավ արդեն իշխանության, թեև այդ տրանզիտային շրջանում այնքան էլ պարզ չէր, թե ինչպես են փոխանցելու գործերը, հա, Բայդեն, որտեղ մենք գիտենք, որ շատ լարված էին հարաբերությունները դեմոկրատների եւ հանրապետականների միջեւ, հա, եւ անձամբ Բայդենի եւ Թրամփի եւ այլն, բայց տեսանք, որ այնուամենայնիվ փաստորեն արտաքին քաղաքական կարևորագույն մի շարք հարցերի վերաբերյալ բավականին սահուն այդ փոխանցումը տեղի ունեցավ եւ մենք ունեցանք արդյունքում ոչ միայն այն, որ այդ համաձայնագիրը հայ-ամերիկյան ինքը շարունակություն ունեցավ, ոչ միայն ինքը չդրվեց մի կողմ, այլ նաև բավականին լուրջ արդեն զարգացումներ մենք ունեցանք այս առումով, այսինքն հենց ի սկզբանե էլ պարզ եղավ ըստ մեզ եկող մեսիջների Միացյալ Նահանգներից, որ
լուրջ են վերաբերվում իրենք այդ ամեն ինչին։ Օգոստոսի 8-ը այդ զարգացումներից ամենակարևորն էր։ Բնականաբար այդ ամեն ինչը բերեց օգոստոսի 8-ին։ Այսինքն այնպես չէր, որ մեկ էլ հանկարծ օգոստոսի 8 եղավ, կոնկրետ հայ-ամերիկյան հարաբերությունների տիրույթում եմ նայում։ Այն որ նախաստորագրվեց խաղաղության պայմանագիրը եւ TRIP-ը այսպես արդեն ընդունվեց, հա, որպես պրոյեկտ, դա իհարկե դժվար էր կանխատեսել, բայց հայ-ամերիկյան խորքային հարաբերությունների, այսպես ասած, ինստիտուցիոնալիզացիան այդ աշճանաբար գալիս էր դրան, այսպես ասենք։ Եվ այ փաստորեն հիմնական բանը շրջադարձային, կարծում եմ դա է եղել, երբ որ ակնհայտ եղավ Բաքվի համար եւ բնականաբար մենք էլ դա տեսանք, որ Միացյալ Նահանգները այս առումով բավականին այսպես խորքային ներգրավվածություն ապահովելու ուղղությամբ են գնում տարածաշրջանային խնդիրներին վերաբերող եւ հատկապես հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը վերաբերող եւ փաստորեն այդ մեր հետ խորքային հարաբերությունները նպաստեցին նրան, որ այդ ամեն ինչը, այսինքն այդ դրական մթնոլորտը, հա, նաեւ այն որ Միացյալ Նահանգները փաստորեն ցույց է տալիս, որ ինքը ուզում է շատ լուրջ խաղացող լինել այս տարածաշրջանում եւ այլն, այդ ամեն ինչը նաեւ նպաստեց նրան, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում մենք շրջադարձային, այսպես անսպասելի նաեւ շատ դրական զարգացումներ ունեցանք։ Եվ այո, օգոստոսյան Վաշինգտոնյան համաձայնագրերը առաջի իհարկե հերթին մենք պետք է նշենք որպես տարվա կարևորագույն ձեռքբերում, որպես տարվա կարևորագույն իրադարձություն։ Միանշանակ է։ Հիմա տեսեք, այստեղ այսինքն մենք ինչ ունեցանք։ Մենք ունեցանք այն, որ ոչ պատերազմ իրավիճակը հնարավորինս ամրապնդվեց։ Մենք ունեցանք այն, որ խաղաղության հաստատման առումով մենք ունեցանք եւս մեկ քայլ առաջ, որտեղ նախաստորագրվեց ներողություն խաղաղության պայմանագիրը, մենք բնականաբար ունեցանք ավելի խորքային հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ եւ մենք ունեցանք կոնկրետ նախագիծ իդեմս TRIP-ի եւ որ հիմնական փաստորեն կետերից մեկն է էլի այդ համաձայնագրերի եւ արդեն ինչպես ասում են գետնի վրա մենք տեսանք կոնկրետ իրադարձություններ, կոնկրետ գործընթացներ, որոնք տեղավորվում են այդ Վաշինգտոնյան համաձայնագրերի շրջանակներում։ Այն ինչը որ դուք արդեն նշեցիք, ցորենը, ուրեմն բենզինը, արդեն խոսակցություններ կան, որ ավելի խորքային, այսպես առևտրային հարաբերություններ արդեն կարող են լինել, հա։ Նաև հակառակ առևտուր Հայաստանից կարող է։ Այո։ Եվ այս ամեն ինչը խոսում է այն մասին, որ արդեն մենք այս տարի փաստորեն ունեցանք կյանքի մեջ, կյանքի կոչված որոշակի, ուրեմն, չգիտեմ, գործողություններ, որոնք բխում էին օգոստոսյան այդ համաձայնագրերից։ Եվ որպես այս մասի ամփոփում կարող եմ հետևյալը ասել, որ գիտեք, արդեն աշխարհի ընկալումը երևի նույնիսկ առանց վերապահումների կարելի ասել աշխարհի այս առումով, հա, որովհետև գրեթե բոլորը այս առումով արդեն ունեն այդ ընկալումը, նույնիսկ նրանք, որոնք միգուցե այդքան էլ այսպես ուրախ չէին նրանով, որ Միացյալ Նահանգների միջնորդությամբ տեղի ունեցավ այդ ամեն ինչը եւ այլն, բայց տեսեք, ընկալում են հետեւյալ կերպ, որ խաղաղություն է հաստատվել, կայունություն է հաստատվել։ Առևտուր է լինում։ Այո, այսինքն թեև տեսեք զուտ քաղաքագետի դիտանկյունից ես դեռևս ձեռնպահ կմնամ ասել, որ խաղաղությունը արդեն հաստատված է, ինչպես նշում են կողմերը, ինչպես նշում է միջնորդը, վկան, հա, Միացյալ Նահանգները, բայց դե իրանք քաղաքական հայտարարություն են անում։ Դա նաև ցանկություն է, չէ՞, դա նաև իրենց, այսպես ասենք, ջենտլմենյան համաձայնագրի բանի, այո, պայմանավորության համաձայնագրի փաստորեն նաև բովանդակությունն է, որ արդեն մենք պայմանավորվել ենք, որ վերջ կոնֆլիկտը անցյալում է եւ այլն, բայց դե քանի որ տեսեք ամեն դեպքում
չկա ստորագրված խաղաղության պայմանագիր, դեռևս սահմանները փակ են, հա, յուրնագիտական հարաբերություններ չկա հաստատված եւ այլն, եւ մի քիչ այսպես բարդ է էլի մասնագիտորեն զուտ ուղակի ասել, որ այո, արդեն խաղաղություն հաստատված է, բայց այն, որ հսկայական քայլ է արվել դեպի խաղաղության հաստատում, դա միանշանակ է։ Պարոն Վարդանյան, ներողություն եմ խնդրում, ինչու խաղաղության այս գործընթացը ու նաեւ առևտուրը նույն ղազախական ու ռուսական ցորենը, որ Ադրբեջանի տարածքով հասավ Հայաստան, ինչու՞ չէ ադրբեջանական նավթամթերքը, որ կարծես թե, չգիտեմ, նույն խաղաղության օրակարգը գոնե Հայաստանում պետք է թշնամիներ չունենար, արտաքին դերակատարների մասին մենք հիմա չենք խոսում։ Կան ուժեր հստակ պետություններ, որոնց շահերից չի բխում, այսպես ասենք, որ լինի հայ-ադրբեջանական խաղաղություն եւ կամ տնտեսական հարաբերություններ, բայց ներքաղաքական որոշ շրջանակներ ինչու են դժգոհում, օրինակ ադրբեջանական նավթամթերքից անգամ ասում են, որ մեր հանրությունը բոյկոտելու է ադրբեջանական նավթամթերք, եթե առնենք դա կլինի նրանց բանակի զինել եւ այլն եւ այլն։ Այստեղ խնդիրը ադրբեջանական նավթամթերքն է, թե այն, որ Հայաստանը աշխարհին է բացվում եւ աշխարհը Հայաստանին, այսինքն ապաշրջափակում, ինչու է ջղաձգում այս մարդկանց։ Ներքաղաքական շրջանակների նկատի ունեմ։ Այո, հասկանալի։ Դե տեսեք, որոշ ներքաղաքական շրջանակներին այս ամեն ինչը ձեռնտու չէ, որովհետեւ այս ամեն ինչի արդյունքում ամրապնդվելու է կայունությունը, ամրապնդվելու է այն գաղափարը, որ խաղաղության օրակարգը ինքը շատ լուրջ բան է եւ ինքը առաջ է գնում, որ ըստ էության իշխանությունները այս առումով կարելի ասել հաջողել են որոշակիորեն առնվազն եւ դա հանգեցնում է նրան, որ ընդհանուր առմամբ իշխանությունների դիրքերը, հա, նրանց այսպես ասած օրակարգը ավելի ամրապնդվում է։ Բնականաբար դա նրանց ձեռնտու չէ, որովհետև այդ որոշակի շրջանակների միակ նպատակը եւ իրենք հայտարարել են, այնպես չի, որ ես ուղղակի այսպես իմ տեսակետն եմ, հա, այստեղ ներկայացնում։ Դա հայտարարել է։ Այս միակ նպատակը չէ, ի սկզբանե եղել է հետեւյալը, այնպես անել, որ այս իշխանությունները չլինեն իշխանություն։ Բոլոր տեսակի մեթոդները շատ-շատերը ներկայացուցիչներից, այդ շրջանակների, այսպես ասած խոսնակներից, այսպես ասենք նաև ոչ ֆորմալ խոսնակներից, մարդիկ, որոնք այսպես ասենք կարծիք ձևավորող են, չէ, նաև եւ իրենց են հարում, օրինակ որոշները նույնիսկ բաց տեքստով են ասել, որ բոլոր տեսակի մեթոդները, բոլոր ընդունելի են դրա համար։ Պատկերացնում եք, այսինքն եթե ուրեմն դուք այդպիսի տրամադրություն ունեք, տրամադրվածություն ունեք, այդպիսի կոնցեպտ փիլիսոփայություն եք առաջ տանում, բնականաբար մանավանդ այդ պարագայում որևէ հաջողություն, որը ամրապնդում է իշխանության դիրքերը, կապ չունի այդ հաջողությունը Հայաստանի Հանրապետության համար լավ է, որքանով է լավ, հա, իրանք այդ հարցը դնում են մի կողմ։ Իրենք ասում են, չէ, միևնույն է։ Հիմա էլի դնենք մի կողմ, թե ինչի հիման վրա է էլի այդ իրենց մտածողությունը ձևավորվել, հա, որքանով է ինքը արհեստական, որքան ունի օբյեկտիվ ինչ որ բաներ մեջը եւ այլն։ Այդ դնենք մի կողմ։ Ինչով է պայմանավորված։ Ինչով է, այո, մի պահ այդ հարցերը բոլորը դնենք մի կողմ։ Իրենք ուղղակի ասել են, որ հստակ է, մենք ուզում ենք ազատվել այս իշխանություններից։ Իշխանափոխություն ամեն գնով եւ բնականաբար հոգեվորականը ռազմական հեղաշրջման անգամ կոչ էր անում։ Իհարկե։ Եվ այս դեպքում բնականաբար բոլոր արդեն նշեցի, հա, չկրկնվեմ, բայց այնուամենայնիվ յուրաքանչյուր տեսակի փաստորեն գործողություն, գործընթաց, որը կարող է ուղղակիորեն կամ անուղղակիորեն ամրապնդել իշխանությունների դիրքերը, նրանց համար անընդունելի է լինելու։ Այս դեպքում մենք տեսնում ենք, որ դա բնականաբար ամրապնդում է իշխանության դիրքերը։ Պարոն Վարդանյան, ի սկզբանե այս ուժերը, անհատները դիրքավորվել էին խաղաղության օրակարգի դեմ, փորձում էին ամեն կերպ նսեմացնել, նախ ի սկզբանե փորձում էին ապացուցել, որ դա այդպես էլ թղթի վրա կմնա, գետնի վրա մենք դրա իրականացումը չենք տեսնի, բայց վերջին իրադարձություններից հետո, երբ որ այս մարդիկ հասկացան, որ խաղաղությունը միս ու այրուն է ստանում, քիչ-քիչ շունչ է ստանում այդ նույն ղազախական ցորենի տեսքով, ադրբեջանական նավթամթերքի տեսքով սկսեցին խաղաղության սեփական օրակարգով հանդես գալ։ Հիմա էլ ասում են, այո, մենք էլ ենք բերելու խաղաղություն, բայց ինչպես իրենք են ասում, արժանապատիվ եւ հետո մենք ունենք ուժեղ բանակցող, բերելու ենք ուժեղ բանակցող, որ երաշխավոր դառնա այդ խաղաղության, օրինակ Կարապետյանները, Նարեկ Կարապետյանը հայտարարել է քանիցս, որ իրենք բերելու են ուժեղ բանակցողի, որը կկարողանա այս իրավիճակը պահել։ Հիմա այստեղ մի կողմից անհասկանալի է, մարդիկ, որ հանդես էին գալիս խաղաղության դեմ, հիմա ասում են,
Չէ, խաղաղություն կա, ըստ էության իրենք էլ են հաստատում, որ խաղաղություն կա, բայց մենք գալու ենք ուժեղ բանակցողով պահենք։ Ինչ ասել է ուժեղ բանակցող եւ ամեն դեպքում այս ուժերը հասկացել են, որ խաղաղությունը անբեկանելի է եւ սկսել են արդեն խաղաղության վրա խաղադրույք անել։ Գիտեք, դուք օգտագործեցիք իրենց օրակարգը տերմինը։ Ես կարծում եմ, որ իրենք չունեն խաղաղության օրակարգ։ Որտեվ խաղաղության օրակարգ ունենալու համար դու պետք է ասես ինչպես ես անելու, ինչ ես անելու եւ ինչպես ես անելու։ Ինչ փիլիսոփայության շրջանակներում ուղղակի ասել, որ արժանապատիվ խաղաղություն ենք մենք հաստատելու եւ ավելի ուժեղ դիրքերից ենք բանակցելու, դա ներողություն, բայց ոչինչ չասել։ Այսինքն դրանով ոչ մի բան հասկանալի չի դառնում։ Ինչ է դա նշանակում։ Հասկանում եք, то есть, այսինքն այստեղ նույնն էլ հիմա իշխանությունները կարող են ասել, որ շատ արժանապատիվ խաղաղություն ենք մենք հաստատում, մեր օրակարգը հենց արժանապատիվ խաղաղություն հաստատելն է եւ ուժեղ դիրքերից խոսելն է։ Եթե ուժեղ չլինեինք, չէինք հասնի նրան, ինչին որ այսօր մենք օրինակ հասել ենք։ Եվ ինչ, այսինքն ոնց են դա վիճարկելու։ Հասկանում եք, այսինքն այստեղ դրա համար շատ կարևոր է տեսնել կոնկրետ ինչ են իրենք ասում։ Ինչ ձևով, նախ ինչ իրավիճակի, հետո գիտեք ինչ, այդ էլ է հետաքրքիր էլի, այդ որն է այդ մեր ձևը, այսինքն չենք հասկանում։ Իհարկե կարող ենք ենթադրել իշխանափոխության մեր ձևը որն է։ Այդ կարող ենք ենթադրել հիմնվելով իրավիճակի վրա, հիմնվելով այն նարատիվների վրա, որոնք այդ մարդիկ առաջ են քաշել, հիմնվելով այն դիսկուրսների վրա, որոնք այն մարդիկ են առաջ քաշել, որոնք այսօր իրանց դիտարկում են որպես դաշնակիցներ, չէ՞։ Հա, կարող ասենք, չէ, մենք չենք այդ նարատիվը առաջ տարել, հա, բայց դուք դաշնակից եք համարում այն մարդկանց կամ այն խմբերին, որոնք այդ նարատիվը առաջ են տարել, չէ՞։ Հա։ Հիմա արդյոք օրինակ այդ երբ որ ասում են մեր ձևով իրենք դատապարտել են օրինակ Աջապահյանի հայտարարությունները։ Չէ, իրենք համարում են, որ դատապարտում չէ նրանց կողմից, հակառակը չէ, հակառակը քաղբանտարկել է, ինչպես Սամվել Կարապետյանը։ Այսինքն անուղղակիորեն առնվազն սատարում են, չէ, փաստորեն, որովհետև բա դատապարտ եք գոնե, ասեք, որ դա անընդունելի է, բայց ենթադրենք, չգիտեմ, իրավական տեսակետից կամ այլ գործընթացներ էին պետք, չգիտեմ, հա, եւ այլն, բայց չէ, չեք դատապարտել, մի խոսքով, այսինքն այս դեպքում արդեն նաեւ հաշվի առնելով նրանց կշիռը, չէ, այսինքն ֆինանսական կարողությունները, այն որ Մոսկվայից է մարդը գալիս եւ այլն, այս ամեն ինչը շատ մեծ նշանակություն ունի, հա։ Բայց մի խոսքով, այս առանձին մի հատ խոսակցություն է, էլի, այսինքն այս ամեն ինչը ուղղակի հաստատում են, որ այդ մեր ձևովը հենց այնպես հայտարարություն չէ եւ ինքը պոտենցիալ այո կարող է դիտարկվել որպես շատ այսպես վտանգավոր հայտարարություն եւ նաեւ այսպես ոչ սահմանադրական, հա, ճանապարհի մասին անոնս։ Բայց հիմա այն ինչ վերաբերում է խաղաղության հենց օրակարգին, ես չեմ տեսնում հենց որևէ գործողություն, որոնք իրենք առաջ կմղեն, այսինքն գործողությունների կոնցեպտ։ Ուստի դրա համար ասում եմ, որ իրենք չունեն խաղաղության օրակարգ։ Նաև չունեն խաղաղության նկարագիրը իրականում։ Այսինքն ինչ վիճակ են ուզում ստանալ։ Ճանապարհը նույնպես հասկանալի չէ, ինչ են անելու եւ այլն, բայց այդ որ ասում են արժանապատիվ խաղաղություն, դա էլ չեն նկարագրում, այսինքն ինչ, հա, ինչ վիճակ եք դուք ուզում ստանալ արդյունքում։ Սպասեք, ասեմ Սամվել Կարապետյանը իր վերջին ելույթում կոչվում այսպես կալանավայրից մոտավորապես ասել է, որ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ կռացած բարեկամություն անելով իրական խաղաղություն չենք ունենա։ Ռուսաստանի դեմ խարդավանքներով տարածաշրջանում մեզ անվտանգ չենք զգա։ Անցյալում ենք թողնելու կառավարական, դատական, բանկային ուժային բեսպրիդել է։ Եթե իրենք կան, իրենք անցյալում են։ Ինչ ասա նշանակում։ Որտեղ են բեսպրիդել տեսել, որ հիմա էլ, այսինքն ինչ տեսեք, որտեղ կա խաղաղության նկարագիրը նրանց։ Ինչ է ըստ իրենց այն խաղաղությունը, որին պետք է հասնել, կամ այն արժանապատիվ, ինչպես իրենք են ասում, խաղաղությունը, որին պետք է հասնել։ Որն է դա։ Նկարագրել են երբևէ։ Դե օրինակ ասում են, չէ, ենթադրենք ասում են, տեսեք, կա որոշակի իրողություն։ Հիմա ո՞րն է այդ իրողությունը, որ օրինակ այսօր Լեռնային Ղարաբաղում չեն ապրում հայեր եւ ամբողջությամբ
Ադրբեջանը վերահսկում է, չէ, այդ տարածքը։ Հիմա իրանք այդ իրողությունը ուզում են փոխեն, թե հաշտ են լինելու այդ իրողության հետ։ Ասել են երբևէ նրանք այդ ամենը չի, բայց իրենք խոսում են օրինակ Ղարաբաղից տեղահանված մարդկանց վերադարձի իրավունքի մասին։ Այդ դա լսել եմ, որ խոսում են, բոլորն են խոսում։ Այդ շրջանակները, դիմադիր շրջանակները եւ նաեւ ոչ միայն, այսինքն կան եւ փորձագիտական շրջանակներ, հասարակական կազմակերպությունների շրջանակներում կան այդպիսի թեզեր առաջ քաշող, բայց ինչ է դա։ Այսինքն ինչ է դա ենթադրում, ոնց է դա իրականացնելու է դեպքում, չէ՞, նաեւ արդեն գալիս է նաեւ ոնցի հարցը, կամ հիմա եթե իրենք վերադառնում են, երբևէ մեկը ասել է, որ ինչ պայմաններ են ակնկալում, որ իրենք պետք է վերադառնան, հա, այդ ոնց է լինելու, դրա մասին էլ չեն խոսել։ Այսինքն սրանք լոզունգներ են, սրանք նաև էմոցիայի շահարկումներ են, որտեղ տրավմա կա, մարդիկ զրկվել են իրենց տներից, չէ, իրենց աշխատանքից, շատ բաներից։ Ստրեսի մեջ թողել են իրենց տուն տեղը եւ եկել են, ասենք Հայաստան կամ չգիտեմ, այլ տեղ են հետո գնացել։ Սա խնդիր է իհարկե, բայց իրենք տեսեք ինչ են անում, իրենք դա շահարկում են։ Ասում են, ահա, լավ է, այսինքն դուք երևի դնենք մի կողմ, այդ լավա բառը դնենք մի կողմ, հա, բայց փաստացի այն է, որ իրենք փաստորեն չհստակեցնելով իրենց թեզերը եւ կտրուկ քննադատելով այն հայտարարությունները, որոնք իրականացնում են, որոնք իշխանություններն են անում, օրինակ, որ մենք այսօր վտանգավոր ենք համարում վերադարձի, հա, թեման արծարծելը, օրինակ, որ դա կարող է կոնֆլիկտ ծնել նորից եւ այլն, չէ, իրենք քննադատում են դա։ Բա ինչ են դրա փոխարեն առաջարկում, բացարձակ ոչ մի բան པարզ չէ եւ փաստորեն ստացվում է, որ նրանք խաղում են մարդկանց դժբախտության վրա, հույզերի վրա եւ այլն եւ այլն։ Պարոն Վարդանյան, գիտեմ, որ Գելափին մեկնաբանելը լավագույն բան է, չէ, բայց Գելափի վերջին արդյունքները առնվազն եւ հետաքրքիր են եւ ծիծաղաշարժ են։ Հիմա տեսեք, Գելափի վերջին արդյունքների համաձայն հանրությանն ամենից շատ կարող են համախմբվել Միքայել Սրբազանը, Վեհափառը, Գագիկ Ծառուկյանը, Սամվել Կարապետյանը։ Նախ տարօրինակ է, որ Գելափի հարցումներից վերջին շրջանում դուրս է մնացել Ռոբերտ Քոչարյանը, միշտ նախորդ շրջանում գոնե 21 թվականի ընտրություններից առաջատարը եղել է Ռոբերտ Քոչարյանը բոլոր հարցերում։ Հիմա կարծես թե վերջին շրջանում արդեն շատ է շահարկվում Վեհափառի անունը, ամենայն հայոց կաթողիկոսի Սրբազանի անունը, անգամ վերջերս դաշնակցականներից մեկը ասաց, որ Գարեգին բան իրավունք ունի անգամ իր դեմքով մասնակցել ընտրություններին, անգամ առաջադրվել որպես վարչապետ։ Ինչի մասին են այս խոսակցությունները եւ նաեւ Գելափի այս վերջին արդյունքները։ Դե նախ դա իհարկե Գելափ չի, նույնիսկ իրենք են նշում, որ դա Գելափ չի, կա Գելափ International կազմակերպություն, դեռ պետք է ողջել իրանք այդ Գելափ International-ի հետ կապ ունեն թե չունեն, բայց ես մի բան հստակ ասեմ, որ մի քանի բան օրինակ հիմա կբերեմ, որը ցույց կտա, որ երբևէ սոցիոլոգիական հարցում իրականացնող կազմակերպությունը այդպես իրեն չի պահում։ Եվ եթե պահում է այդպես, ուրեմն մենք լիովին ունենք իրավունք հարցականի տակ դնելու այն ամենը, ինչը որ իրենք ասում են, հա։ Տեսեք, իրենք ուրեմն երբ որ ներկայացնում են օրինակ այդ իրենց հարցման իբրև թե, հա, արդյունքները հրավիրում են մի ընդդիմադիր գործչի, այսինքն այդ կենտրոնի ղեկավարն է, որ հայկական կենտրոնն է, հիմա չեմ հիշում ինչպես է MPG թե մի խոսքով։ Այդ կենտրոնի ղեկավարը նստում է որևէ ընդդիմադիր, ռադիկալ ընդդիմադիր, հա, մարդու հետ, այդ ռադիկալ ընդդիմադիր մարդը, երբ որ ներկայացնում է, մեկնաբանում է իր մոտեցումներով, իր դիսկուրսով։ Այսինքն ակնհայտ կողմնակալ, այնել ծայրահեղ կողմնակալ դիրքորոշում է հայտնվում հենց սոցիոլոգիական հարցման, այսպես կոչված, հա, իրավունք ունեմ հիմա էլի այդպես կոչելու ամբողջությամբ, որովհետև այդպես չեն անում, այսինքն դու պետք է հնարավորինս անկողմնակալ լինես, անկողմնակալություն ցույց տաս։ Երբ որ դու
կողմերից մեկին եւ մենակ մի կողմ, այնպես չէ՞ որ ուրիշ անգամ էլ ասենք, չգիտեմ, իշխանության ներկայացուցիչն են հրավիրում, ասում են դե դուք մեկնաբան եք ենթադրենք, հա, այս արդյունքները, չէ, ինքը մեկնաբանում է միայն ուրեմն այսպես ծայրահեղ ընդդիմադիր դիրքորոշումներ ունեցողների կողմից մեկնաբանություններ են լինում եւ կոնկրետ այդպիսի մարդիկ են ներկա լինում։ Պլյուս դրան նաև վերնագրերը որ տեսնենք իրանց այդ էլի այսպես կոչված հարցումների խիստ այսպես իշխանություններին քննադատող շատ դեպքերում այդպես կարելի ասել սատիրայի ինչ որ ոճի արված ասենք բաներ են վերնագրեր են եւ էլի, այսինքն չի լինում էլի սոցիոլոգիական հարցումը այդպիսի վերնագրերով, հա։ Նաեւ մի խոսքով այլ բաներ կարող ենք նայել։ Հիմա ինչ է սա քաղաքական տեխնոլոգիա է, այսա կարող ենք դիտարկել որպես քաղաքական տեխնոլոգիա, որպես ընդդիմադիր այդ ռադիկալ ընդդիմադիր շրջանակների կողմից մեսիջներ հասցնելու, մեսիջներ տարածելու տարբերակ, ձև, ինստրումենտ։ Ինչ են ուզում դրանով ասել, որ մենք հիմա խաղադրույք չենք դնում Ռոբերտ Քոչարյանի վրա, որպես գլխավոր ընդդիմադիր։ Հասկացել ենք, որ դե ինքը այս առումով չի կարող այնպես ներկայանալ, ինչպես օրինակ ներկայացավ 21 թվականին, հա։ Եվ այսպես եթե նույնը լինի ընդդիմադիր այսպես այդ ճամբարը խիստ ընդդիմադիր պրոռուսական կարելի ասել հա ռադիկալ ընդդիմադիր ճամբարը ավելի քիչ հնարավորություններ կունենա քիչ թե շատ նորմալ արդյունք այսպես ասած հա իրենց համար ստանալու եւ իրենք կարծես թե հիմա այս պահին խաղադրույքը չեն դրել Ռոբերտ Քոչարյանի վրա իսկ ում վրա են դրել Դժվար է ասել, այսինքն տեսեք ինչ են իրենք ասում են որ այս մարդիկ իրենք պետք է ոնց որ լինեն մեր խոսնակները, այսպես ասած, մեր դեմքերը, մեր բրենդի տեսքը իրանք են տալու եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ անընդհատ մեր ձևով այդ շարժմանը իրենք փաստորեն երկրորդ տեղն են, չէ՞ դնում Այսինքն այն մարդն է լինելու, որը որպես մեր ձևովի, այսպես ասած, տեխնացուն է լինելու, ինքն է փաստորեն լինելու այդ պրոռուսական, ծայրահեղ ընդդիմադիր բլոկի, եթե կարող ենք ասել ոչ ֆորմալ բլոկի մասին, հիմա խոսքը նախընտրական բլոկի մասին չէ, էլի, այսինքն այդ ճամբարի լավ, այս ճամբարը օգտագործենք։ Այդ ճամբարի ներկայացուցիչը, ղեկավարը, չգիտեմ, վարչապետի տեխնացուն եւ այլն։ Եվ իրենք կարծես թե դեռ չեն էլ որոշել թե ով է դա լինելու այդ մարդը։ Պարոն Վարդանյան, իսկ քանի որ քիչ են նման խոսակցությունները, բարբերաբար մենք լսել ենք ամենատարբեր, այսպես հոգեվորականների տեխնացությունն են առաջարկել, մենք տեսանք հոգեվորականներ, որ ներգրավեցին ընդհանուր այսպես հեղափոխության գործողությունների մեջ, բայց ամեն դեպքում Գարեգին Բեի անունն էլ է շատ շահարկվում այդ առումով։ Գարեգին Բեն, այսպես ասեմ, ուղիղ իր դեմքով կմտնի քաղաքականության մեջ, որքան էլ որ մենք հասկանում ենք, որ եկեղեցին խիստ քաղաքականացված է, քաղաքական հայտարարություններ է անում, եկեղեցուն վերջին հավաքը եւ Գարեգին Բեի սատարողները, այսպես ասեմ, Լևոն Քոչարյանը, Նարեկ Կարապետյանը եւ Իշխան Սաղաթելյանն էին, այսպես խիստ ընդդիմադիր հայացքներ ունեցող եւ ընդդիմադիրների, այսպես հետ ուղիղ կապ ունեցող մարդիկ, հիմա ինչպես հասկանալ այս իրավիճակը եւ ինչպես հասկանալ նաեւ եկեղեցու շուրջ ստեղծված այս իրավիճակը։ Գարեգին Բեն արդյոք ուղիղ իր դեմքով կմտնի քաղաքականության մեջ։ Ինչ սպասել 2026 թվականին այդ առումով։ Գիտեք, դժվար է ասել, մի քիչ դժվար է պատկերացնել նման բան։ Դե պարզա, եթե ուղիղ դեմքով գնում է, այսինքն ինչ վարչապետի տեխնացու պետք է լինի, չգիտեմ, ինքը որպես քաղաքացի միգուցե կարող է լինել, հա, եթե համապատասխանում է, այսպես ասած, այդ բոլոր տվյալներին, հա, ասենք ինչու ոչ, էլի կարա յուրաքանչյուր քաղաքացի էլ ընդգրկվի ցուցակում, որպես եւ առաջին համարով գնա, չգիտեմ, ինքը համապատասխանում է, հա, այդ տարբեր ցուցիչներով ընտրական օրենսգրքին եւ այլն բայց նաև դե պարզա որ եթե ինքը տես բան անի, այսինքն ոնց է ինքը պատկերացնում նաև կաթողիկոս լինել, էլի, դա մի խոսքով չի կարող այդպիսի բան լինել, այսինքն եթե ինքը հրաժարվի այս կամ այն ձևով կաթողիկոսի գահից,
չեմ բացառում, որ կարող է նաև այդպիսի բան լինել, Իսկ բայց խիստ- դժվար եմ պատկերացնում անկեղծ ասած։ Իսկ խիստ քաղաքականացված այդ հավաքը նաև Մայրաթորում ինչի մասին էր վկայում, որ ըստ էության Մայրաթորը վերածվել է այսպես քաղաքական Չէ, ինքը գործընթացները տեղափոխել էր Մայրաթոր։ Չէ, ինքը կուսակցության մաս է դառել։ Հստակ Այսօրվա, հա, այսինքն այսօրվա ռադիկալ ընդդիմադիր ճամբարի մաս է եւ ըստ էության դա նշանակում է, որ աստորեն այսօրվա Մայրաթորը, այսինքն հակարելի է այդպես ասել, կամ եկեղեցու ղեկավարությունը այսօրվա իրենք կուսակցական գործունեություն են արդեն ծավալում։ Բայց իրական վաղուց արդեն վաղուց, որովհետեւ իրենք երբ որ վերցնում են կոնկրետ քաղաքական ուժերի եւ կոնկրետ այսպես քաղաքական դեմքերի միայն պաշտպանում, հա, միայն ու միայն եւ այսպես ամեն կերպով ոչ միայն քննադատում, այլ նաեւ շատ այսպես կոպիտ, կոշտ հռետորաբանություն առաջ քաշում իշխանությունների նկատմամբ, այն մարդկանց նկատմամբ, որոնք այս կամ այն ձևով իշխանություններին սատարում են եւ այլն եւ այլն, դա նշանակում է բռնել ինչ որ մի արդեն կուսակցության այն էլ ռադիկալ դիրքորոշում ունեցող, ոչ թե ցենտրիստական կուսակցության, այլ ծայրահեղ, հա, այսինքն քաղաքական սպեկտրումի այն ամենածայրահեղ մասում գտնվող, հաշվի առնելով նաև նրանց հռետորաբանությունը, գաղափարները եւ այլն, կարող եմ ասել ծայրահեղ աճ, հա, էքստրեմիստական կարելի ասել էլի, այսինքն իսկ այդ տեսակի կուսակցության իրենք չգիտեմ, դերակատարություն են ստանձնել։ Սա իհարկե խնդիր է բնականաբար։ Այդ օրակարգը որ կա, որ կաթողիկոսը պիտի հեռանա, ընդ որում արդեն ներսում կան նման տրամադրություններ, այսինքն գալիս է հաստատելու, որ ներսում խնդիրներ կան։ Չէ, դե բնականաբար, այսինքն միայն թեկուս այն հանգամանքը, որ ինչքան էր 10 եպիսկոպոս, հա, որոնք ըստ էության դուրս եկան կաթողիկոսի վերահսկողությունից, կարելի է այսպես ասել։ Եվ սկսեցին պահանջել կաթողիկոսի հրաժարականը, արդեն իսկ այս հանգամանքը նշում է, որ ուրեմն հենց եկեղեցու ներսում խորքային ճգնաժամ կա։ Հիմա դնեք մի կողմ, դուք դա, չգիտեմ, դրական եք համարում թե չէ, ասում եք, որ հիմնավոր է այդ քննադատությունը կամ այդ կոչը հիմնավոր է թե ոչ, բայց ինքնին արդեն այդ փաստը բավարար է, որպեսզի մենք ասենք, որ եկեղեցու ներսում կա խորքային ճգնաժամ։ Եվ նաև ակնհայտ է մի քանի արդեն փաստերը ես բերեցի, չէ՞։ Օրինակ նույն Մայրաթորը, պարոն Աչապահյանի կամ ինչպես ուզում ենք կոչել, չգիտեմ, մի խոսքով, հիմա չգիտեմ, ինքը շարունակում է օրինակ լինել Շիրակի թեմի առաջնորդը, մի խոսքով, այսինքն իրեն քննադատել են, դատապարտել են նրա այդ խոսքը։ Չէ, դատապարտել է, ոչ, չի դատապարտել։ Դե եթե չի դատապարտել, կարող ենք ուրեմն ենթադրել, որ առնվազն ուրեմն անուղղակիորեն ինքը սատարում է դա։ Այսինքն հաշտ է այդ մտքի հետ։ Հաշտ է, որ կարելի է կոչ անել ռազմական հեղաշրջում իրականացնելու, հա։ Այդպես է ստացվում, որովհետև եթե դու չես քննադատում, գոնե մեկ բառ չես բացասական կամ քննադատական ասում, հա, այդ դրա վերաբերյալ, ուրեմն նշանակում է եւ հակառակն ես ասում, որ իշխանությունները հետապնդում են, որ դա քաղաքական ուրեմն հաշվառդար է եւ այլն, ուրեմն կարող ենք ասել, որ փաստորեն եկեղեցու ղեկավարությունը հակասահմանադրական ճանապարհի հետ հաշտ է իշխանություն փոխելու, հա, փաստորեն։ Իսկ սա գիտեք ինչ է։ Դա նշանակում է դուրս գալ պետության դեմ, հենց պետության դեմ, ոչ թե իշխանությունների։ Ինչու՞, որովհետև ըստ սահմանադրության իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Մենք ժողովրդավարական պետություն ենք։ Եվ եթե դու ժողովրդի իշխանությունը չես ճանաչում, ասում ես, որ ժողովրդի իշխանությունը կարելի է բռնի ձևով ռազմական, ուրեմն խավի ներկայացուցիչները, հա, զինվորականները վերցնեն եւ իրենց մոտ պահեն այդ իշխանությունը, թեկուզ ժամանակավորապես։ Եթե դու այդ մտքի հետ հաշտ ես, եթե դու դա չես քննադատում,
նշանակում է դու ուրեմն ժողովրդի իշխանությունը չես հարգում, դու դուրս ես գալիս ժողովրդի դեմ, այսինքն պետության դեմ։ Իսկ ինչու եկեղեցու բարձրաստիճան ղեկավարությանը պետություն պետք չէ, այսպես ասեմ, ինչու են դուրս եկել պետության դեմ, եթե այդ տրամաբանությունից դիտարկենք։ Լավ հարց է։ Հավանաբար իրենք իմ բացատրությունը հետևյալն է։ Իրենք տեսել են, որ դեմոկրատական պետության շրջանակներում նրանց, այսպես ասած, մոնոպոլ դիրքը խարխլվում է։ Որ տեսեք, երկար տարիներ թեև հասարակությունում եղել են տարբեր տեսակի խոսակցություններ, տարբեր քննադատություններ եկեղեցու այս կամ այն բարձրաստիճան ներկայացուցիչի բարձրաստիճան ներկայացուցիչին ուղված եղել են տարատեսակ խոսակցություններ առ այն, որ եկեղեցու ներսում կարծես թե ամեն ինչ հարթ չէ, որ չգիտեմ, կա ինչ որ կոռուպցիա եւ այլն, որ հաշվետու չեն, այդ խոսակցությունները միշտ եղել են, բայց գիտեք ինչ, դրանք մինչև հեղափոխությունը անվնաս խոսակցություններ էին եկեղեցու համար։ Հա, ինչ անենք, թող խոսեն, էլի։ Մենք միևնույնն է, ոչ մի հաշվետվություն չենք ներկայացնի, միևնույնն է, ոչ ոք որևէ պատասխանատվության չի կանչվի, հա։ Հեղափոխությունից հետո, հատկապես վերջին տարիներին, մարդիկ սկսեցին հստակ հարցեր տալ, եւ այդ հարցեր տալը որոշակի արդեն կոնկրետ նաև այսպես միսուարյուն ստացավ, հա, այսինքն սկսեց սասանել նրանց հեղինակությունը, դրթում է, որ իրենք հաշվետու լինեն, հաշվետու չեն լինում, չէ, դա բերում է այսպիսի ճգնաժամերի առաջացնում։ Բնականաբար նաև այն հանգամանքը, որ իշխանության ներկայացուցիչները որպես հավատացյալներ, բայց բնականաբար երբ որ իրանք իշխանության ներկայացուցիչ են, ուրեմն իրենք ունեն որոշակի ռեսուրսներ, չէ, այսինքն ունեն օրինակ լսարան, չէ, հիմա դա օգտագործում են եւ դա արդյունք է տալիս, չէ, հա, եւ սկսած վարչապետից, չէ։ Հիմա բնականաբար սա սասանում է նրանց դիրքերը, այսինքն նրանք ստիպված են հաշվետու լինելու, այսինքն այն ինչ խնդիրներ, որ կան եկեղեցու ներսում, բացահայտվում են եւ մարդիկ սկսում են նրանց պատասխանատվության կանչել, այսպես ասենք։ Եղեք հաշվետու, պատասխանեք այս հարցերին, եթե ոչ, ուրեմն սա խնդիր է։ Հետո բացահայտվում են ինչ որ կամած տարատեսակ ինչ որ երևույթներ, որոնք բարոյականության տեսակետից, հա, անընդունելի են եւ չի կարող էլի մի կողմից եկեղեցին խոսել բարոյականության մասին, մյուս կողմից իր ներսում լինեն այնպիսի երևույթներ, որոնք ըստ եկեղեցու կանոնակարգի անբարոյական են։ Կարող է աշխարհիկ կյանքի մեջ դա լրիվ նորմալ է, հա, այս հարցը նա առանձին բան է։ Թե ով ում հետ, ինչպես եւ այլն, հա, հիմա մարդիկ եթե համաձայն են, հաշտ են այդ ամեն ինչի հետ, եթե բռնություն չկա վերջի վերջո, չէ, զուտ աշխարհիկ կանոնների տեսակետից կարող է եւ դա նորմալ լինել։ Բայց եկեղեցու կանոնակարգի տեսակետից ներողություն դա նորմալ չէ, չէ։ Դե բա ուրեմն հասարակության մեծ մասը պետք է դա հանդուրժի, կարծես թե չի հանդուրժում։ Դա իրենց համար խնդիր է։ Հիմա իրենք տեսեք դաղամիսորը կարող են զրկվել շատ բաներից, զրկվել իրենց պաշտոններից, զրկվել իրենց ունեցվածքից։ Մենք գիտենք, որ շատերը այսպես շատ լավ, հարուստ կյանքով են ապրում, հա։ Վաղը միսորը կարող է ինչ-որ մի նոր բան բացահայտվել, որ ցույց կտա, որ օրենքի հետ կապված կարող են խնդիրներ ունենալ։ Պարոն Վարդանյան, եւ այս գործընթացը կարող է երկար ձգձգվել մինչեւ 26 թվականի ընտրություններ, թե կարծում եք շուտ կլինի։ Երկար տևել չի կարող, կարծում եմ։ Նորմալ վիճակ չէ սա բնականաբար։ Այսինքն ներսից հստակ պառակտում, շատ այսպես լուրջ անվստահություն եկեղեցու ղեկավարության նկատմամբ, բնականաբար նրանք էլ այսպես ծայրահեղ քաղաքական, այսպես կուսակցական ներգրավվածություն ունեն, որը սասանում է նաև պետականության հիմքերը, հա։ Նրանց շատ նարատիվներ համընկնում են ինչ-որ այլ պետություններից եկող նարատիվների հետ, սա էլ է հարց։ Տեսնում ենք, որ կոնկրետ ինչ-որ կենտրոններում այսպես անընդհատ պաշտպանում են նրանց, հա։ Մի խոսքով, այսինքն ես չեմ կարծում, ու նաև այն հանգամանքը, որ այդ պառակտումը քանի գնում խորանում է,
Սա էլի զուտ չեզոք դիրքերից է նայենք ակնհայտ է, չէ, որ եթե 10 եպիսկոպոս դուրս է եկել, նաև նշանակում է, որ ոչ միայն եպիսկոպոսներն են, որ այսօր քննադատում են, հա, այլ նաև շարքային, այսպես, չգիտեմ, դա տեղին է այդ բառը թե չէ, եկեղեցականներ, հա, սպասավորներ, կարող են նաև այլ բարձրաստիճան ներկայացուցիչներ լինեն, որոնք այսօր ձայն չեն հանում, բայց վաղը կարող են էլի միանալ 10 եպիսկոպոսներին օրինակի համար։ Այսինքն ես կարծում եմ, որ եւ բացի այդ նաև այդ հանրային դժգոհությունը, քանի գնում էլի կարող է աճել եւ տեսնում ենք, չէ, որ նաև էլի վարչապետը օգտագործելով այն հանգամանքը, որ ինքը այդպես լսարան ունի, հնարավորություններ, կարողություններ եւ այլն, ինքը նույնպես էլի շատ կարեւոր այս առումով փաստորեն դերակատարում ունի, որը իհարկե շատերը քննադատում են, ասում են, որ դա միջամտություն է եկեղեցու ներքին գործերին, բայց ես անկեղծ ասած այդտեղ միջամտություն չեմ տեսնում, որովհետև մանավանդ երբ որ ինքը, տեսեք, մենք հետեւյալ կերպով պետք է նայենք, ինչ գործառույթ է ինքը չարաշահել որպես վարչապետ, հա։ Եթե կան ապացույցներ, որ ինքը դա չարաշահել է, այդ դեպքում կարելի է դա քննարկել, կամ այն մարդիկ, որոնք բան են դիմեն ուրեմն համապատասխան մարմիններին օրինակի համար, բայց ես տեսնում եմ հետեւյալը, որ ինքը որպես ուրեմն անձ եւ նաեւ մնացած, հա, այսպես ասած իշխանության ներկայացուցիչները, որպես եկեղեցու հետևորդներ, փաստորեն ակտիվիզմով են զբաղված, այսինքն իրենք, բայց պարզ է, որ քանի որ ունեն լսարան, հնարավորություններ, կապեր եւ այլն, այդ ամեն ինչը այդ լսարանը այդ բանը օգտագործում են եւ դա լուրջ բան է, հա, ճնշում է գեներացնում եւ հանրային նաեւ այլ շերտեր ըստ էության արդեն ավելի անկաշկանդ կերպով նաեւ, հա, կարող են այդ ճնշմանը միանալ եւ վերջի դա հանգեցնի նրան, որ հանգուցալուծում լինի։ Չեմ կարող, բայց կարծում եմ, որ միջև ընտրություններ այդ հանգուցալուծումը պետք է որ լինի, բայց հստակ բան ասել, որովհետև շատ աննախադեպ իրավիճակ անկեղծ ասած էլի եւ մի քիչ անշնորհակալ բան է հիմա կանխատեսել թե երբ կլինի այդ հանգուցալուծումը, բայց այն որ պետք է լինի այդ հանգուցալուծումը գրեթե չեմ կասկածում, որովհետև գիտեք ինչ, կարող է այդ հանգուցալուծումը լինել այնպես, որ մենք էլի չէինք սպասում, որ այդպես կլինի, կամ մտածում էինք, որ միգուցե դա չի հանգուցալուծումը, բայց հենց դա լինի հանգուցալուծումը, սա էլ պետք է բան անենք, էլի։ Օրինակ ամենածայրահեղ բանը, որը իհարկե մեզ համար չի կարող դրական համարվել ամբողջությամբ առնվազն, այսինքն էլի այդտեղ խնդրահարույց բաներ կարող է լինել եկեղեցու հեղինակության հետ կապված բան կլինեն, որ ասենք եկեղեցին պարակտվի երկու մասի։ Այսօր դե ֆակտո ինքը պարակտված է, բայց ուզում եմ ասել տարբերակներից մեկը կարող է լինել, որ ինչ որ ինստիտուցիոնալ պարակտում տեղի ունենա, էլի այսպես ասենք, որ իրար չճանաչեն, տարբեր խմբեր լինեն, բայց եթե այստեղ լինի կաթողիկոս, այնտեղ է լինի կաթողիկոս, բայց սա իհարկե շատ էլի նախադեպ եւ շատ արտառոց բան կարող է լինել, բայց այս սցենարն էլ չբացառենք որպես հանգուցալուծում, հա։ Բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ այսպես այս ամեն ինչը հաշվի առնելով եւ եթե մանավանդ ներքաղաքական իրավիճակ ավելի այսպես կայունանա, խաղաղության օրակարգը ավելի առաջ գնա, խաղաղությունը ավելի ամրապնդվի, ինստիտուցիոնալიზացվի, այս ամեն ինչը կարծում եմ, որ ամենահավանական այսպես տարբերակը այդ պարագայում, եթե այդ բոլոր պարամետրերը առկա լինեն, կլինեն, որ կաթողիկոսը վերջիվերջո հրաժարական կտա եւ ռեֆորմներ կլինեն եկեղեցու ներսում, հա, ու մի խոսքով, այսինքն նաև ինստիտուցիոնալ առումով վերափոխումներ կլինեն եկեղեցու ներսում եւ վերջիվերջո այդ նաև եկեղեցի պետություն տարանջատումը շատ ավելի հստակ կլինի, կարծում եմ, որ այս առումով բավականին լուրջ աշխատանք կա տանելու էլի, այսինքն ընդհանրապես դնենք մի կողմ ովքեր են եկեղեցու սպասավորները, ով է կաթողիկոսը, կապ չունի, այսինքն եկեղեցին ակնհայտ է, որ պետք է հստակ հաշվետու լինի պետությանը, չի կարող էլի ինքը սենց առանձին կղզյակ լինել, այսպես ասած, այդ իր ավտոնոմիան այն կերպով չպետք է հասկանալ, որ ինքը պետությունից դուրս է,
Չէ, հստակ պետության եւ այստեղ կարող են ասել, բայց եթե տարանջատում է, ինչի չպետք է որ լինի պետությունից դուրս, բայց այս առումով չպետք է լինի պետությունից դուրս, որ հաշվետու չլինի, էլի, հա? Մի խոսքով, եւ այդ տարանջատումը ավելի ինստիտուցիոնալիզացվի ու մենք այլևս ապագայում արդեն չխոսենք այն մասին, որ եկեղեցին կարող է արդեն որպես կուսակցություն երբևէ ներկայանա քաղաքական դաշտում, դա իսկապես շատ աննորմալ վիճակ է, էլի, որովհետև մանավանդ ազգային եկեղեցի կոչվում է, ինքը ազգային եկեղեցի չէ, առաքելական եկեղեցին, ինքը այսինքն նշանակում է ամբողջ ազգի շահերն է, չէ՞ սպասարկում, ինքը չպետք է տարբերակումներ անի, չպետք է ասի այս մասը լավն է, իսկ այս մասը հակազգային է, սրանք թշնամիներ են, սրանք մերոնքական են, այսպես ասած, հերոսներ են եւ այլն։ Չի կարելի այդպիսի բան անել բնականաբար։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի Հայկական խորհրդի ասոցացված փորձագետ Էդգար Վարդանյանի հետ։